Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, այսօր ներկայ ենք գտնվելու Դուքենդո ավան մասնաճյուղի գոտու որակավորման քննությանը։ Գնացինք։ Բարև ձեզ, սենսեյ Ալբերտ։ Կասեք մեզ, ինչ է իրենից ներկայացնում գոտու քննությունը։ Բարև ձեզ։ Կարատեիստը յուրաքանչյուր 6 ամիսը մեկ մասնակցում է գոտու որակավորման քննության։ Յուրաքանչյուր մարզիկ 6 ամսվա ընթացքում կատարելագործում է իր կարատեի տեխնիկան, ֆիզիկական պատրաստվածությունը, այնուհետև քննության ժամանակ յուրաքանչյուր վարժությունից ստանում է գնահատական։ Հետո հանվում է միջին գնահատական և մարզիկը ստանում է իր նոր գոտին և սերտիֆիկատը, որտեղ նշված է լինում իր գնահատականը։ Երկու, երեք, չորս, հինգ։ Բարև, Պուճուր։ Բարև։ Անունդ կասես։ Հովհաննես։ Քանի տարեկան ես, Հովհաննես։ Այսօր ինչ օր է, Հովհաննես։ Գոտու քննության օր։ Ես պատրաստվել քննությանը։ Գերազանց։ Իսկ ո՞ր գոտի ես դառնալու։ Դեղին։ Իսկ այսօր բոլոր մարզիկներն են մասնակցելու գոտու քննությանը։ Ավան մասնաճյուղի բոլոր մարզադպրոցներից տասնյակ մարզիկներ մասնակցում են գոտու որակավորման քննությանը ըստ գոտիների։ Գոտու որակավորման քննությունները անցկացնում են Ավան մասնաճյուղի մարզչական և սենսեյական կազմը, մասնաճյուղի նախագահ Տիգրան Սեդրակյանի գլխավորությամբ։ Եվ կասեք մեզ, քանի տարեկանից է ընդունելությունը։ Մեր մասնաճյուղում ընդունելությունը սկսվում է 4 տարեկանից տղաների և աղջիկների համար։ Բարև ձեզ, սենսեյ Արտուր։ Այսօր քննության մասնակիցների մեջ տեսնում ենք նաև աղջիկների։ Հետաքրքիր է, մասնաճյուղում շատ աղջիկներ են մարզվում։ Ողջույն, Հայկ ջան։ Այո, աղջիկ մարզուհիները բավականին շատ են մեր խմբերում, հատկապես վերջին 3-4 տարվա ընթացքում լայն տարածում է գտել դուքենդո սպորտաձևը մեր խմբակներում։ Ունենք շատ պարտաճանաչ և օրինակելի աղջիկներ, ովքեր որ նաև գրանցել են մեծ սպորտային հաջողություններ Հայաստանի առաջնություններում, միջազգային և Եվրոպայի, աշխարհի առաջնություններում և բարձր են պահել մեր եռագույնը։ Բարև, թիթիզ։ Բարև։ Քո անունը ո՞նց է։ Անժելինա։ Քանի տարեկան ես, Անժելինա։ 7։ Իսկ քանի տարի ես մարզվում կարատեով։ 2։ Անժելինա, ինչի համար ես ընտրել հենց կարատեն։ Որ ուժեղանամ ու թույլերին պաշտպանեմ։